Bare zora var, hiç pese, grafi ne var ise. O iyice vanum enk, mayır mirzoyan asım eğer bir bardak ançını kadarım eğer liyayet mühün haydar ucunu arvum en. İma yes, iyice van, yes ima bir bare basım jovudu, bokçunem haktanaga. Uzun ve imana da zel harahank ne te uriçleri tesirahank. Yes çem haşfen, lav hay martiken. Hay azad martik, mer hayrına gitsinelme. Ես հարցում եմ ոստիկանաբերի ոստիկանաբերի հրահանգն է, թե չէ, ինքը ասած չէ։ Շատ լավ, ուրեմն հետևյալը, ես շատ լավ, ուրեմն շնորհակալություն, դուք իմացեք, որ ինձանից ավելի օրինաբաշտ քաղաքացի չկա, դրա համար այո, ուղղակի որ վարչական պատասխանատվության սպառնալիք կա, ես խնդրում եմ եւ բահանջում եմ, չէ, ես բահանջում եմ, որ ես ենթարկվեմ այդ պատասխանատվության, ես խնդրում եմ, եթե ես քաղաքացի եմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ինչ ասած